Նախկինյութին անցնելը քննդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Պաշտպանության նախարարությունից խոշոր չափի գումար են հափշտակել ու հին զենք մատակարարել։ Ազգային անվտանգության ծառայություն։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում քնվող քրեական գործի նախաքննության ընթացքում իրականացված արդյունավետ քնչական եւ այլ դատավարական գործողությունների շրջանակներում պարզվել է, որ արտերկրում գրանցված ընկերության խորհրդի նախագահ ԴԳ-ն նախնական համաձայնության գալով նույն ընկերության տնօրեն ԱԲ-ի հետ ի սկզբանե առանձնապես խոշոր չափերի գումար հափշտակելու դիտավորությամբ ընկերության անունից Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հետ կնքել է պայմանագիր, որի համաձայն ընկերությունը պարտավորություն է ստանձնել 2018 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի կարիքների համար մատակարարել 1983-ից 1986 թվականների արտադրության հրանոթի համապատասխան տրամաչափի կրակոցներ։ Այնուհետև, օգտվելով կնքված պայմանագրի ուժով ձեռքբերված հնարավորությունից, ԱԲ-ն և ԴԳ-ն ձեռնամուխ են եղել կնքված պայմանագրի առարկային չհամապատասխանող գույքը խափեությամբ իրացնելու և դրա դիմաց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից առանձնապես խոշոր չափերի գումար հափշտակելու ուղղակի դիտավորության իրագործմանը։ Եվ այդ նպատակով պայմանագրով նախատեսված հրանոթի համապատասխան տրամաչափի կրակոցների փոխարեն խափեությամբ եղանակով թաքցնելով մատակարարված գույքի տակտիկատեխնիկական բնութագրին չհամապատասխանելու փաստը մեկ միասնական դիտավորությամբ Պաշտպանության նախարարությանը մատակարարել ընդհանուր 523 միլիոն 89 հազար ՀՀ դրամի համարժեք 1 783 000 ԱՄՆ դոլար արժեքով ավելի հին 1977 թվականի չեխական արտադրության մեկ այլ տեսակի հրանոթի կրակոցներ, որոնք իրենց մատակարարված և տեխնիկական հատկանիշներով էապես զիջել են այն հրանոթի կրակոցներին, որոնց համար դրանք մատակարարվել են։ Մասնավորապես չեն ապահովել թիրախի խոցման հեռավորությունը, ձգաբանական բնութագրով չեն համապատասխան ել Պաշտպանության նախարարության տրամադրության տակ առկա հրանոթների կրակոցի ձգաբնական բնութագրին և Հայաստանի Հանրապետության զինված ուժերում գործող լեռնային հրաձգության աղյուսակի պարամետրերին։ Հետևաբար անհնար է եղել մատակարարված կրակոցները կիրառելու դեպքում լուծել մարտական խնդիրներ, որի արդյունքում կնքված պայմանագրի հիման վրա ընկերության հաշվին է փոխանցվել առանձնապես խոշոր չափերի 523 միլիոն 89 հազար ՀՀ դրամին համարժեք 1 783 000 ԱՄՆ դոլար։ Այդ կերպ խարդախությամբ հափշտակվել է առանձնապես խոշոր չափերի հիշյալ գումարը։ Առանձնապես խոշոր չափերով գումարներ հափշտակելու կասկածանքով Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտը բերման ենթարկվել մատակարար կազմակերպության խորհրդի նախագահ ԴԳ-ն, ով նույն օրը ներգրավվել է մեղադրյալ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվացի հատկանիչներով և միջնորդություն է ներկայացվել դատարան կալանավորումը որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ։ Նույն գործի շրջանակներում մեղադրանքի առաջադրվել նաև ընկերության տնօրենին և դարձյալ միջնորդություն է ներկայացվել դատարան խափանման միջոց կալանավորումը կիրառելու վերաբերյալ։ Ձեռնարկվում են անհրաժեշտ քնչական և այլ դատավարական գործողություններ կատարված հանցագործությունների արդյունքում պետությանը պատճառած վնասը վերականգնելու, կոռուպցիոն մեխանիզմում ներգրավված անձանց ամբողջական շրջանակը պարզելու և նրանց առարկների համապատասխան քրեա իրավական գնահատական տալու ուղղությամբ։ Հարկ է նշել, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում ներկայումս հնվում է նաև ԴԳ-ի կողմից կոռուպցիոն մեխանիզմների գործադրմամբ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությանը կատարված մատակարարումների ընթացքում թույլ տրված չարաշահումների վերաբերյալ այլ քրեական գործեր, որոնցով այս պահին իրականացվում են ակտիվ քնչական և դատավարական գործողություններ։ Նրանք մոռացել են ամենակարևորն այն մասին, թե ինչպես են Փաշինյանն ու Պուտինը մեկնաբանում Շուշիի պատմությունը։ Շուշին 1920 թվականի կոտորածից հետո Սերգո Օրինջեսկին, որը 1920 թվականի ապրիլից գլխավորում է ՌԿԿ կենտկոմի Կովկասյան բյուրոն, ակտիվորեն մասնակցել է Ադրբեջանում խորհրդային իշխանության հաստատմանը 1936 թվականին, նշում էր. «Ես այսօր էլ սարսափով եմ հիշում այն պատկերը, որ մենք տեսանք Շուշիում 1920 թվականի մայիսին. գեղեցկագույն հայկական քաղաքը ավերված էր, հիմնահատակ ոչնչացված, իսկ ջրհորներում մենք տեսանք կանան
առկանց ու երեխաների դիակներ։ 1927 թվականին Մարիետա Շահինյանն իր հուշերում գրել է հետևյալը. «Փաստն այն է, որ Շուշիում 35,000 հայերից ոչ մեկ չի մնացել»։ Կրկնենք ԽՍՀՄ-ի ակնավոր գործիչների խոսքերը, ում իրավահաջորդը ժամանակակից Ռուսաստանն է։ Հայկական գեղեցկագույն քաղաքն ավերված էր, հիմնահատակ ոչնչացված։ Շուշիում 35,000 հայերից ոչ մեկ չի մնացել։ Այս երկու նախադասությունները սպառիչ կերպով ցույց են տալիս, որ Շուշին եղել է հայկական և դարձել թուրքական։ Ռուսաստանի մասնակցությամբ կամ թողտվությամբ իրականացված ցեղասպանության ու հայրենազրկման միջոցով։ Դժվար է պատկերացնել կրթված հայի, ով չգիտի, որ Շուշին հայկական քաղաք է, որ ադրբեջանական է դարձել հայերի նկատմամբ իրականացված ցեղասպանության արդյունքում։ Հայը միայն այդպես կարող է մեկնաբանել Շուշին, իսկ Փաշինյանը նախընտրեց Շուշին ադրբեջանական քաղաք անվանել, մոռանալով ցեղասպանության գործոնը։ Ուրախություն Ալիևի եւ Էրդողանի 2020 թվականի նոեմբերին ռուսների կողմից Շուշին Ադրբեջանին հանձնելուց հետո Ալիևը հայտարարեց, որ Շուշին Ադրբեջանի մշակութային մայրաքաղաքն է։ Հիշեցնենք Ալիևին Շուշիի մշակութային պատմությունը։ Շուշիում եղել է 20 հայկական հրատարակչություն եւ 3 ռուսական, եւ ոչ մի զուտ ադրբեջանական հրատարակչություն։ Չնչին թվով եղել են հայ-ռուս-ադրբեջանական համատեղ հրատարակչություններ։ Ուրեմն ինչով է հայտնի ադրբեջանական մշակույթը Շուշիում։ Պարզվում է, այն եղել են երաժշտական կրթություն ունեցող երգիչներ ու երաժիշտներ, որոնք հարսանիքներում էին նվագում։ Այն դեպքում, երբ հայերը, Տիգրան Չուխաջյանը, գրում էին թուրքական առաջին օպերաները։ Ինչ վերաբերում է Պուտինին, ապա սպասվում է, որ մեծ դերությունների ղեկավարը պետք է մտահոգվեր նրանով, որ իր երկիրում կանգնած է նրանց կողքին, ովքեր արդեն երկրորդ անգամ են ցեղասպանություն և հայրենազրկում իրականացնում։ Մեկ անգամ Շուշիում ադրբեջանցիները հայերի ցեղասպանություն և հայրենազրկություն իրականացրեցին 1920-ական թվականներին, երկրորդ անգամ 2020-ին, հայրենազրկություն երկու անգամն էլ Ռուսաստանի աջակցությամբ։ Պուտինը չի կարող չիմանալ, որ մեծ կայսրությունները փլուզվել են հենց արժանապատվության կորստի ու անարդարության խարախուսման պատճառով, բայց դա Պուտինի ընտրությունն է։ Հայերը գնահատում են այն, որ Ռուսաստանում կան մարդիկ, ովքեր ամաչում են նման ընտրության համար։ Նյութը հրապարակվել է լրագիր ԵՄ-ում, նյութի հեղինակն է Գրիգոր Բարսեղյանը։ Անհետ կորած անչափահաս տղան հայտնաբերվել է ծառից կախված վիճակում, հարուցվել է քրեական գործ։ 2021 թվականի հունվարի 29-ին ժամը 21:30-ին հաղորդում է ստացվել, որ 2005 թվականին ծնված անչափահաս տղայի անհետ կորելու մասին։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության կենտրոնականի բաժնում նյութերի նախապատրաստման ընթացքում ձեռնարկված օպերատիվ հետախուզական և օպերատիվ որոնողական միջոցառումների արդյունքում 2021 թվականի հունվարի 31-ին տղայի դիակը հայտնաբերվել է Կևյան կամրջի տակ կտորե պարանով ծառից կախված վիճակում։ Դիակի արտաքին զննության բռնության հետքեր չեն հայտնաբերվել, իսկ տաբատի գրպանից հայտնաբերվել է տղայի անձնական իրեր։ Որոշում է կայացվել դիակի դատաբժշկական փորձաքննություն նշանակելու մասին։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի, Երևան քաղաքի քնչական վարչության, Արաբգիր վարչական շրջանի քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 110-րդ հոդվածի ինքնասպանության հասցնելը առաջին մասով, որի նախաքննությունը հանձնարարվել է քնչական խմբին։ Քրեական գործով էական նշանակություն ունեցող հանգամանքները պարզելու նպատակով Հայաստանի Հանրապետության ոստիկանության համապատասխան ստորաբաժմանը տրվել է հանձնարարություններ, կատարվում է նախաքննություն, ձեռնարկվում են անհրաժեշտ քնչական և դատավարական գործողություններ, դեպքի բոլոր հանգամանքները պարզելու, օբյեկտիվ, լրիվ և բազմակողմանի քննություն ապահովելու ուղղությամբ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։